Մարտի 31-ին ժամը 11:17-ին ոստիկանությունը ահազանգած տղամարդը հայտնել է, որ Երևանի Համոսահյան փողոցի թիվ 11 տանը բնակվող ընկերը շուրջ 2 օր է չի պատասխանում հեռախոսազանգերին։ Ահազանգի հետքերով մեկնեցին քրեական ոստիկանության և համայնքային ոստիկանության մի շարք ստորաբաժանումների ծառայողներ։ Դեպքի վայրում հայտնաբերվեց միայնակ բնակվող Մարատ Սուվորովի դին։ 54-ամյա տղամարդու ոտքերը ձեռքերը կապված էին։ Մարմնի տարբեր մասերում կային մի քանի տասնյակից ավելի կտրած ծակած վնասվածքներ։ Դին գտնվում էր ննջարանում, հատակին, որտեղ ամբողջությամբ անանման հետքեր էին։ Մարատ Սուվորովի տան դուռը բաց էր։ Տունը խառնշտված էր։ Ակնհայտ էր, որ գործ ունենք առանձնակի դաժանությամբ և շահադիտական դրդումներով սպանության հետ։ Մարատ Սուվորովը զբաղվում էր թանկարժեք մետաղադրամների առքուվաճառքով։ Դեպքի վայրում, մասնավորապես տան նախասրահում թափված մետաղադրամներ կային։ Վարկած առաջ քաշվեց, որ սպանությունը կատարվել է բնակարանում եղած թանկարժեք մետաղադրամները հափշտակելու նպատակով։ Քրեական ոստիկանության գլխավոր վարչության, Երևան քաղաքի վարչության մարդու դեմ ուղղված հանցագործությունների դեմ պայքարի բաժնի ծառայողներն անցան օպերատիվ հետախուզական ծավալուն միջոցառումների իրականացմանը, որոնք արդյունք տվին դեպքից ընդամենը ժամեր անց։ Առանձնապես ծանր հանցանք կատարելու կասկածանքով մեր տեսադաշտում հայտնվեցին 4 անձինք։ Պարզեցին, որ Երևանի բնակիչներ 58-ամյա Վահրամ Ան և 35-ամյա Արամ Օն դեռևս 2024 թվականին ամռանը Մարատ Սուվորովին են փոխանցում հափշտակված մետաղադրամներ Մարատ Սուվորովի կողմից վաճառելու նպատակով։ Այս առթիվ նրանց միջև ձևավորվում է որոշակի հարաբերություններ, ինչի արդյունքում նրանք տեղեկացվում են, որ Մարատ Սուվորովը իր մոտ մշտապես պահում է թանկարժեք մետաղադրամներ։ Երևանի քրեական ոստիկանները պարզում են նաև, որ Վահրամ Ան և Արամ Օն Մարատ Սուվորովի բնակության կոնկրետ հասցեն պարզելու նպատակով դիմել են իրենց ծանոթ Երևանի բնակիչ 28-ամյա Հարութ Կ-ին։ Վերջինս, այսպես ասած, հետևել է Մարատ Սուվորովին, պարզել նրա տան հասցեն և տվյալը փոխանցել Վահրամ Ա-ին և Արամ Օ-ին։ Ուշագրավ է, որ Մարատ Սուվորովի բնակության հասցեն իմանալուց հետո Վահրամ Ան և Արամ Օն Երևանի Համոսահյան փողոցի մոտակայքում Մարատ Սուվորովից հափշտակություն կատարելու մի քանի անհաջող փորձ են կատարել, պայմանավորված փողոցը մարդաշատ լինելու հանգամանքով։ Իրենց անձավոր մտադրությունը բարեհաջող իրականացնելու նպատակով Երևանի բնակիչ 58-ամյա Վահրամ Ան այդ մասին հայտնել է նաև 38-ամյա որդուն։ Նախնական տվյալներով 2025 թվականի մարտի լույս 30-ի գիշերը Արամ Օն, Վահրամ Ան և նրա որդին վերջինի սոպելով գնացել են Երևանի Համոսահյան փողոց։ Արամ Օն և Վահրամ Ան ապօրինի մուտք են գործել միայնակ բնակվող Մարատ Սուվորովի առանձնատուն, կապել նրա ձեռքերն ու ոտքերը, սուր կտրող ծակող առարկայով բազմաթիվ հարվածներ են հասցրել մարմնի տարբեր մասերին, այդ թվում կոկորդին, ինչի հետևանքով Մարատ Սուվորովը մահացել է։ Այնուհետև նրա բնակարանից հափշտակել են թանկարժեք մետաղադրամներ և այլ իրեր։ Այդ ընթացքում Վահրամ Ա-ի որդին եղել է ավտոմեքենայում, սպասելով Մարատ Սուվորովի տուն մտած հորն ու Արամ Օ-ին։ Օպերատիվ աշխատանքի արդյունքում մեզ հաջողվեց պարզել, որ Մարատ Սուվորովի բնակարան մտած Արամ Օն և բնակության վայրը պարզած Հարութ Կ-ն դեպքի հաջորդ օրը 2025 թվականի մարտի 31-ին մեկնում են Տավուշի մարզ ՀՀ սահմանը հատելու և գողունը Հայաստանից դուրս իրացնելու նպատակով։ Սակայն չեն հասցնում դա անել, քանի որ նրանք մեր կողմից ձերբակալվում և տեղափոխվում են քրեական ոստիկանության գլխավոր վարչության Երևան քաղաքի վարչություն։ Արամ Օ-ի անձնական խուզարկությամբ հայտնաբերվել է Մարատ Սուվորովին պատկանող դրամապանակը, Գրիգոր Նարեկացու պատկերով ոսկյա շքանշան և մի քանի տասնյակ արծաթե ու բրոնզե մետաղադրամներ։ Հետագա միջոցառումների արդյունքում պարզվել է նաև Վահրամ Ա-ի և նրա որդու գտնվելու վայրերը։ Նրանք ևս հայտնաբերվել ու ձերբակալվել են։ 4-ն էլ ներկայացվել են Արաբկիր վարչական շրջանի քննչական բաժին։ Արամ Օ-ի և Վահրամ Ա-ին ներկայացվել է մի խումբ անձանց կողմից շահադիտական դրդումներով առանձնակի դաժանությամբ սպանություն և բնակարան ապօրինի մուտք գործելով ավազակություն կատարելու մեղադրանք։ Վահրամ Ա-ի որդուն և Հարութ Կ-ին ներկայացվել է բնակարան ապօրինի մուտք գործելով ավազակություն կատարելուն հանցակցելու մեղադրանք։ 4-ն էլ կալանավորվել և տեղափոխվել են քրեակատարողական հիմնարկներ։
Նախաքննությունը շարունակվում է։ Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Մարտի 31-ից ապրիլի 7-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 3300 խախտում, պահպանվող հատուկ տարածք է տեղափոխվել 123 մեքենա, մասնավորապես հայտնաբերվել է ոչ ստավ վիճակում մեքենա վարող 145, առանց վարորդական իրավունքի վկայականի 302 անձ, հայտնաբերվել են հաշվառման համարնիշի հետ կապված 36, չամրակապված վարելու 576, առանց մանկական նստատեղի Car-City 5, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 229, վարելիս հեռախոսից օգտվելու 136, հետիոտնի որ սահմանված վայրով անցնելու 50 եւ 1251 այլ իրավախախտումներ, 112 մեքենա շահագործվել է առանց ԱՊԱ պայմանագրի, 214-ը տեխնիկական զննություն չանցած, 63-ը արտաքին լուսային սարքերի անսարքությամբ, 91-ը թաղանթապատված դիմապակիով եւ կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ է տարվել 78 անձ։ Նույն ժամանակահատվածում մարզերում պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 16008 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ է տեղափոխվել 258 տրանսպորտային միջոց, հայտնաբերվել է ոչ ստավ վիճակում մեքենա վարող 199, առանց վարորդական իրավունքի վկայականի 746, կեղծ վարորդական իրավունքի վկայականով երթևեկող 2 անձ, հայտնաբերվել են հաշվառման համարնիշի հետ կապված 87, կեղծ հաշվառման համարանիշով երթևեկող 1, չամրակապված վարելու 3978, առանց մանկական նստատեղի Car-City 186, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 417, վարելիս հեռախոսից օգտվելու 600, հետիոտնի որ սահմանված վայրով անցնելու 57, արագության գերազանցման 2153 եւ 4496 այլ իրավախախտումներ, 417 մեքենա շահագործվել է առանց ԱՊԱ պայմանագրի, 1936-ը տեխնիկական զննություն չանցած, 545-ը արտաքին լուսային սարքերի անսարքությամբ, որից 8-ը բեռնատարներ, 238-ը թաղանթապատված դիմապակիով եւ կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ է տարվել 51 անձ։ Հարգելի քաղաքացիներ, բջջային էլեկտրոնային ստորագրությունը կարող եք ակտիվացնել էլեկտրոնային կրիչ ունեցող եւ առանց կրիչի նույնականացման քարտերով։ Ձեր նույնականացման քարտի PIN եւ PUK կոդերը եզակի են եւ կորցնելու դեպքում վերականգնել հնարավոր չէ։ Սակայն եթե կորցրել եք դրանք, քարտը վերաթողարկելու կարիք չկա։ Նույնականացման քարտով կարող եք մոտենալ բջջային օպերատորի գրասենյակ եւ հեշտությամբ ակտիվացնել էլեկտրոնային ստորագրությունը։ Կյանքն անգին է։ Ամրագոտին կյանքերը փրկում։ Ամրագոտին կյանքեր է փրկում։ Ամրակապվիր։ Ամրագոտին կյանք է փրկում։ Ամրագոտին կյանք է փրկում։ Ամրագոտին կյանք է փրկում։ Ամրագոտին Կյանք է փրկում։ Հարգելի քաղաքացիներ, Road Police.am համակարգում էլեկտրոնային ծանուցումը ակտիվացնելու դեպքում տեսալուսանկարահանող սարքերով արձանագրված տուգանքի գումարը կարող եք վճարել 20%-ով պակաս։ Կարևոր է իմանալ, որ 20% բոնուսային բաղադրիչի կիրառման էլեկտրոնային ծանուցման եղանակը չի փոխարինում SMS ծանուցմանը։ Տեսալուսանկարահանող սարքերով արձանագրված խախտումներով, եթե օրինակ պետք է նշանակվեր 10,000 դրամ տուգանք, ապա ծանուցումն էլեկտրոնային եղանակով ստանալու դեպքում կկիրառվի բոնուսային նվազեցում եւ տուգանքի չափը կկազմի 8000 դրամ։ Օգտվեք թվային լուծումներից եւ վճարեք 20%-ով պակաս։